Կասեք, նախկինում որքան էիք օրական կարողանում վաստակել, հիմա որքան, այսինքն ընդհանուր առմամբ ինչքան եք տուժում? Շատ, չեմ ասի ինչքան, բայց շատ, 100-200%-ով նվազել ամեն ինչը, առևտուր չկա, գալիս նստում ենք, գալիս ենք, նստում ենք, գնում ենք. Ոչ մի բան չկա, առավոտից իր գնում ենք, օրերով սրտա չենք անում, ոչ մեկ չեն անում, թե ինչն է պատճառը չենք հասկան, մարդիկ վախենում են գան առաջ երթին, մտնում են վախեցած, նայում են վերև, մուտքերը քիչ է, մուտք չկա, վերևից մուտք կա, օրինակ հիմա այ կանգնած եք փեթակի դիմացը, ունի երկու մուտք, մուտք և ելք, Սևանի փողոցը ունի երկու ելք, կարելի է նաև ընդեղ են մեկ հատ մուտք անել, որ այն կողմից էլ մարդ կա մտնի, թե չես էս գալիս շրջանցում են ու մարդին կանցնում են, վերջի ինչ ա լինելու չես հասկանում, հո մենք ամենուր չենք դարձել փեթակի սենց ասած լրատվամիջոցներ կանչելու և ասենք հարցազրույցներ տալու, որ փեթակը սենց անեն, անենց անեն, այս հարցին լուծում պետք ա, սենց գալ գնալու ինձ թվում ա լուծում չի լինում, բոլորն են վրթոված են, բոլորն են գալիս են աշխատելու, փող աշխատելու, չենք գալիս, կանգնենք, նստենք, հաց ուտենք, կոֆե խմենք, գնանք տուն, մեր գործը հիմա այս ա եղել։ Այստեղ նաև ասում էին, որ միտում են տեսնում, ասում են, փորձում են փեթակը հանել այսպես շուկայից, հանուն Երևան տոնավաճառի, այսպիսի տեսակետներ էին հնչում, դուք ինչ կա… Ինչ կա, աղջիկ ջան, այդ միտումը խոսակցություններ ա, ոչ մեկ իր եկամուտի աղբյուրը չի փակի, ասենք փեթակը ունի տեր, տնօրինություն, աշխատում ա, իր բիզնեսն ա, մենք էլ ունենք այս բիզնեսի մեջ մեր բիզնեսը, ոչ մեկը չենք ուզի այդ բիզնեսը մեռնի, հատկապես տնօրինություն, ինչը պետք է միտումնավորն անի այդ բանը, ես դա չեմ հասկանում, ճանապարհով ա փակե, ով ա փակե ճանապարհը, ով փակել ա թոնախ բացի, այ մա ասում ա շենքի համար, շենքը սրա հետ էլ կապ չունի, ինքը շատ հանգիստ կարող ա ցանկապատի, մինչև մայթ, ցանցով, ցանց քաշի, ոնց են ուրիշ տեղը շինարարությունը, սեփական տուն տան բակում շենք են կառուցում, մեկը մեկին չի խանգարում, շատ հանգիստ կարան անեն, կարան դա էլ բաց են անել, անեն, մենակ ցանկություն լինի, եթե ցանկություն եղա բոլոր լուծումներն էլ կլինի, ամեն ինչի մեջ այդ, չկա բարը, չկա։ Այստեղ նաև ասում են, որ ստիպված են լինելու նաև աշխատակիցների աշխատանքից ազատել, որովհետև մարդիկ այլևս իրենք հետ կանգնելու… Աշխատող եմ պահում ու չեմ կարողանում այդ աշխատավարձը ապահովել, այդ ոնց կարամ աշխատող պահեմ, այդ աշխատողին ամենակիչի 2000 դրամ օրը պտի տամ, ես պտի առնեմ 4000 դրամ, ես պտի առնեմ 6000 դրամ, երկուսը աշխատողին տամ, երկուսը դնեմ իմ գրպանը, երկուսն էլ տամ տեղիս փող, պտի առնեմ, բայց եթե դա չկա, ոնց պտի անենք, ոնց պտի արվի, բայց եթե ամեն խոսքը ասում ա եղունգ ունես գլուխդ քորի, բայց այդ հարցը պտի լուծվի, սենց չի լինի, մի հոգիչ, երկու հոգիչ, երեք հոգիչ է կողները, այսքան մասա է հավաքված կանգնած, այսօր ես մարդ առավոտինից եկել ա, մինչև երկու ժամը կանգնած ազդը ոչ մի կոպեկ չի աշխատել, իսկ մենք այդ օրեկանը մեր փողը պտի վճարենք, պտի տանք, աշխատողին փող պտի տանք, պտի տանք, մարդ պտի գա, պտի գա, չկա, երկրի նման ենք, ոնց որ մեր երկիրն ա, տենց էլ ստեղ ա, վերջ. Thank you.